Խնդիր 514-ը։ 12 մասանոց կինոնկարի հեռուստատեսային ցուցադրումը տևում է 15 ժամ, ներառյալ գովազդի ժամանակը։ Կինոնկարի բոլոր մասերը նույն տևողությունն ունեն։ Որքա՞ն է յուրաքանչյուր մասի տևողությունը, եթե այն ուղեկցվում է 10 րոպեանոց գովազդով։ Խնդիրը լուծելու համար առաջին հերթին մանրամասն տեսնենք, թե ինչ է տրված և ինչ է պահանջվում։ Ուրեմն տրված է 12 մասանոց կինոնկար և նաև այդ կինոնկարի ընթացքում գովազդներ են տեղադրված և այստեղ նշված է, որ յուրաքանչյուր մասից հետո այդ մասը ուղեկցվում է 10 րոպեանոց գովազդով։ Եվ ամբողջ այդ 12 մասանոց կինոնկարի հեռուստատեսային ցուցադրումը տևում է 15 ժամ, ներառյալ գովազդի ժամանակը։ Այսինքն այդ 15 ժամի մեջ ներառված է 12 մաս կինոնկարը և այդ գովազդները 10 րոպեանոց, որ տեղադրված են յուրաքանչյուր մասից հետո։ Եվ պետք է գտնել, թե որքան է յուրաքանչյուր մասի տևողությունը։ Առաջին հերթին գտնենք, թե որքան է գովազդը տևում, քանի որ 12 մասանոց կինոնկար է, յուրաքանչյուր մասից հետո 10 րոպեանոց գովազդ կա, ուրեմն 12 մասից հետո այդ գովազդները կլինեն 12 անգամ 10, հավասար է 120 րոպե ընդամենը։ 120 րոպեն հավասար է 2 ժամ։ Քանի որ 60 րոպեն հավասար է 1 ժամի։ Այստեղ նշենք գովազդը։ Արդեն գիտենք, որ ընդհանուր այդ գովազդները, ընդհանուր ժամանակը 2 ժամ է։ Ուրեմն 15 ժամից կհանենք 2 ժամ, որ տեսնենք, թե 12 մասանոց կինոնկարը առանց գովազդի քանի ժամ է տևում։ 15-ից հանած 12 հավասար է 13 ժամ։ Այստեղ նշենք կինոնկար։ 12 մասանոց կինոնկարը առանց գովազդի տևում է 13 ժամ։ Որպեսզի իմանանք, թե մեկ մասը որքան ժամանակ է, յուրաքանչյուր մասի տևողությունը մենք պետք է գտնենք։ Ուրեմն 13 ժամը պետք է բաժանենք 12-ի, քանի որ 13 ժամը հարմար է դարձնել րոպե, հետո բաժանել 12-ի, 13-ը բազմապատկենք 60-ով, քանի որ 1 ժամը հավասար է 60 րոպե, 13 ժամը հավասար կլինի 13 անգամ 60 րոպե։ 13 անգամ 60 րոպեն բաժանենք 12-ի։ Մենք կարող էինք նախապես 13 ժամը առանձին գրել, դարձնել րոպե և այնուհետև բաժանել 12-ի։ Պարզապես այսպես հարմար է, որովհետև կկատարենք կրճատում։ 60-ը և 12-ը կկրճատվեն 12-ով։ Այստեղ 1, այստեղ 5, 13 անգամ 5 հավասար է 65 րոպե։ Ստացանք, որ յուրաքանչյուր մաս տևում է 65 րոպե։ Հիմա 65 րոպեն կարող ենք դարձնել ժամ և րոպե։ քանի որ 60 րոպեն հավասար է 1 ժամի։ Կարող ենք գրել այսպես. 60 րոպե գումարած 5 րոպե։ 60 րոպեն 1 ժամ է, 1 ժամ գումարած 5 րոպե հավասար է 1 ժամ 5 րոպե։ Այսինքն, պատասխան՝ յուրաքանչյուր մասի տևողությունը 1 ժամ 5 րոպե է։